Դերասանուհի Լուիզա Ղամբարյանը իր Instagram-յան էջի սթորիս հատվածում հրապարակել է Լուսահոգի ամուսնու Գյորգի Կիմիչի լուսանկարը, շնորհավորելով նրա ծննդյան օրը. «Շնորհավոր երկնային ծնունդդ, քանի դեռ կան քո բուժած բալիկները ու դեռ կծնվեն նրանց բալիկների բալիկները, կլինես նաև դու»։ Գրել էր դերասանուհին։ Հիշեցնենք, որ Գյորգի Պողոսյանը մահացել է 2021 թվականի ապրիլի 4-ին, նա վարակված էր կորոնավիրուսով, տևական ժամանակ էլ պայքարում էր կյանքի համար։ Առաջարկում ենք դիտել հրապարակումը և մի քանի այլ լուսանկար։